Եվրոպան ուներ լծակներ, կոշտկեցված կնդունել և ստիպել Ալիևին ազատ արձակել Արցախի գերեվարված ռազմաքաղաքական ղեկավարությանը, եթե Փաշինյանը քայլաներ և դա պահանջեր Միշելից, իսկ ինչ արեց Հայաստանի վարչապետը, ոչինչ։ Մատը-մատին չեն խփում, իրենց համար միևնույն է։ Պատահական մարդիկ չէին ադրբեջանցիների կողմից առևանգված և գերեվարված Արցախի ռազմաքաղաքական նախկին ու ներկա ղեկավարները։ Հայկ Նահապետյանը կիսում է պաշտպանության նախկին նախարար Արշակ Արապետյանի տեսակետը, որ Ռուբեն Վարդանյանը կալանավորվել է Նիկոլ Փաշինյանի խնդրանքով, հաջորդիվ Արայիկ Հարությունյաններ։ Ինքը կարող է բավական լուրջ տեղեկատվության, որը Փաշինյանը ձեռք չէր տալիս, որ այդ մարդը հայտնվել է ստեղ։ Արկադի Ղուկասյանն ու Բակո Սահակյանը կալանավորվեցին, որովհետև Հայաստանի երրորդ նախագահի հետ էին մտերիմ Դավիթ Իշխանյանն ու Դավիթ Մանուկյանն էլ ուղիղ և անուղակի կապ ունեին դաշնակցության հետ, իսկ Հայաստանում իշխանափոխության հնարավոր ճանապարհի լուրջ դերակատարներն ըստ ռազմական փորձագետի ՀԿՆ և ՀՈԻԴԱՆ, որոնց շուրջ անհրաժեշտության դեպքում կհամախմբվեին նաև Արցախից բռնի տեղահանվածները։ Ինչ վերաբերում է Դավիթ Բաբայանին, նրա ինքնակամ հանձնվելուն մի իրադարձություն է նախորդել։ Անձամ Դավիթ Բաբայանի մոտ Ստեփանակերտում մինչև իր հանձնվելը գալիս է Ադրբեջանի անվտանգության ծառայության մի բարձրաստիճան գեներալ և առանձնահատկություն լինում երկար ժամանակ։ Ներս է մտնում Արայիկ Հարությունյանը առանց հրավերքի և մոտապես ասում եմ միտք, որ իրենք պատրաստ էին ինտեգրվել Ադրբեջանին և մի խանգարող գործուն կար, այդ խանգարող գործունի անունը Դավիթ Բաբայան։ Իհարկե Արայիկ Հարությունյանը դուրս է հրավիրվում սենյակից, որտեղ խանգարում են երկու հոգու խոսակցությունը, և որից հետո այդ երկար զրույցից հետո ուղղակի Դավիթ Բաբայանը հանձնվում է։ Վերադառնալով Գրանադային, Ալիևը չգնաց, ինչու գնար և լրացուցիչ պարտավորություններ վերցներ, եթե սպասելիքներն ավելի մեծ են։ Թող Նիկոլը գնա, Եվրամիության պաշտոնատար անձինք կամ երկրի նախագահներ իրեն ասեն, հա տղա ջան, մենք քեզ երաշխավորել ենք, խնդիր չունես, Ադրբեջանը չի արձակվի, երկրներքան ասում են ռազմատեխնիկական համագործակցությամբ քո բանակը կզինենք, հլը հայտարարություններ, ընդհանրեն հայտարարություններ, ոչ ավել, ոչ պակաս։ Ալիևը պահանջել է Միշելից, որ Հայաստանը վերադարձնի իր 8 անկլավները։ 8 անկլավ չի եղել, եղել է 3 անկլավ, որոնցից մեկը հայտնի Տիգրանաշենքի արկին է, երկուսը տահուշում է, և ընդ որում այդ անկլավների գումարային առումով տարածքը շատ ավելի փոքր է, քան Արծվաշենի և Հարակից տարածքները, այսինքն Հայաստանը ևս ունի անկլավ Ադրբեջանի տարածքում։ Ռազմական փորձագետը բացատրում է, թե ինչ կլինի Հայաստանի հետ, եթե Տիգրանաշենը հանձնվի Թուրքին։ Այդև Ադրբեջանը ուղղակի միանգամից այդ գյուղում զորամաս է բերում տնում, ամբողջովին վերահսկելով այդ միջպետական ճանապարհը։ Հաշվեք այդ միջպետական ճանապարհը փակվելու, Հայաստանը ուղղակիորեն Արարատի մարզով երկու մասի է բաժանվելու, Վայոցձոր, Արարատի մարզ, Սյունիք ամբողջովին կտրվելու է Հայաստանից, իրենց զորամասերը այդտեղ դնելու են, սահմանապահներին բերելու են դնել և մարտական հերթապահություն, ցանկացած ժամանակ կարող են կրակել։ Իսկ որպեսզի սա չլինի և Հայաստանը կրկին կորուստներ չկրի, իշխանությունն ըստ Հայկ Նահապետյանի մի քանի կարևոր ու պարտադիր քայլ պիտի անի, ինչն առ այսօր մերժում է։ Հայաստանը վիժեցրեց նոյեմբերինի փաստաթուղթը դելիմիտացիայի դեմարկացիայի, Ռուսաստանը նորից է ասում, քանի դեռ գործընթացը չի սկսել, Ադրբեջանը կարող է տարածք վերցնել, որպեսի չվերցնի, պետք է արվի դելիմիտացիա, դեմարկացիա, դա էլ չի արվում, լավ, Ադրբեջանը նորից կարող է վերցնել, դրա դեմ առնելու այլ ճանապարհ մեզ տալիս, դիտորդներ խաղապա զորամասեր, ստորաբաժանումներ բերել, հայ-ադրբեջանական սահմանում կանգնացնել, այնքան ժամանակ, քանի դեռ չի ավարտվել դելիմիտացիա, դեմարկացիա գործընթացը։ Երրորդ տարբերակն էլ կա, զորավարժություններ, Հայաստան հաբ զորավարժություններ, որին Հայաստանը կարա հրավիրի նաև Իրան Իսլամական Հանրապետության զորքեր, ուղղակի բարձր ուղղակի իմաստով եմ ասում, և Չինաստանի ժողովրդական հանրապետության զորքեր, սա նաև Ադրբեջանի նախագահի զսպիչ գործոնն է։ Ռուսաստանի համար Արցախի հարցը փակված չէ, եթե Հայաստանում իշխանափոխություն լինի և Փաշինյանը չվերարտադրվի, նոյեմբերի 9-ը և ևս 3 փաստաթուղթի իրավիճակն էականորեն կփոխեն, ռազմական փորձագետի խոսքով գործող իշխանությունը դա չի անի, որովհետև հայկական շահը չի սպասարկում։ Այս մարդը 90-ականների կեսերից լծվել է օտար երկրների, Ռուսաստանի ոչ բարեկամ երկրների պետությունների շահերի սպասարկմանը, մասնապես Մեծ Բրիտանիա և Միացյալ Նահանգների։ Հետաբար ինքը չի կարող դավաճանել մի բանի, որին ինքը լծված չի եղել, դրա համար ես կարծում եմ, որ Ռուսաստանի Դաշնության նախագահ երբ որ ասում է Փաշինյանը դավաճան չի, այդտեղ ստորակետ կա, Փաշինյանը թշնամի է։ Լիլիթ Կասյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։